Հալի մի ժողովուրդ եղած է, լուսապանված, կիրճ ժողովուրդ, միշտ օդարի հարկող, պատվող, հյուրասեր։ Ես կգարձեմ Հալի մի քաղուտը, լավ քաղուտներն մեկն է աշխարի վրա, հայ քաղուտներն մեկն է։ Եվ որ բանել եմ, օրինակ տաքսի, ինձ գսեն շոֆերներ, սիրիա երբ պիտի լավանա, երբ պիտի դերտակ, գսեմ ես հայրենիք պիտի մնամ։ Առաջին օրեն, որ եկա գսե Երանի հրաշք մըլա, բոլոր հայերը հոսմնային, չկա չերտային։ Հայաստան լավ երկիր է, մեր երկիրն է, մեր հողն է, մեր հայրենիքն է։ Այս խոսքը չեն գսել հիմա, որովհետև Հայաստան գաբրինք մենք։ Մենք արդեն այդ ոգիով մեծած ենք։ Մեր ագեգան ոգին շատ ահրելի ձևով զորավոր մեր մեջը մեծած է, մեր մանկությունից։ Գևորգն ու Շուշանը Սիրիայից երբ գալիս են Երևան, բարեբախտաբար այդ պահին այստեղ էին գտնվում Ֆրանսիայից ժամանած բարեկամները։ Նրանք էլ հենց դիմավորում են և հյուրընկալում Դավթաշենի իրենց տանը։ Բարեկամները վերադառնում են Ֆրանսիա և Գևորգին ու Շուշանին առաջարկում են մնալ իրենց տանը։ Շուրջ 1 տարի ապրելուց հետո նրանք տուն են վարձում նույն թաղամասում։ Ասում են սիրեցին Դավթաշենը։ Առաջին անգամ ներկայ Հայաստան, բայց Հայաստանի մասին ատկան գետակրկրվեինք, որ մեզ համար ոնց որ բան էր, Հայաստանի մեջ էինք արդեն, Հայաստան գաբրեինք։ Ես երկու անգամ հաճախած եմ, եկած եմ, հոս քույրս հոս ուսանած է, քերայրս քույրս հոս ուսանած շրջանին ես եկած եմ, 80-ական թվականին և 83-ին եկած եմ երկու անգամ, շատ լավ ժամանակ անցուցած եմ հոս։ Ինչ կա հայկական, շատ կսիրեմ, հայկական դարերը, հայկական խոսակցությունը։ Հայաստանի նկատմամբ սերը ներարկվում էր դեռ մանկուց, այդպես դաստիարակում էին ընտանիքում և կրթոջախներում։ Մանկությանս լավ ֆուտբոլիստ եղած եմ, ուրեմն մենք ունեինք այդտեղ Հալևի մեջ մարզական ագումպներ ունեինք, ունեինք Հոմենմենի ագումպը, օրինակ Հոմենմենի ագումպը, Վասպուրական ագումպը, այսոնք ամեն մեկը իրենք ունեին ֆուտբոլի խումբեր, որ Հոմենմենը օրինակ երկու տարի շարունակ Սուրյո առաջնությունը շահած է ընդհանուր ֆուտբոլի խումբերու մեջ, և միշտ մրցակից էին իրար, այս երեք խումբերը, հայկական երեք խումբերը շատ հրճակավոր ֆուտբոլի խումբեր էին, ուրեմն ունեցած ենք մեր եկեղեցական կյանքը, ունեցած ենք ագումպի կյանք, միութենական կյանք։ Հայկական դպրոց կացած եմ, Լազար Նաճարյան, Կալուստ Գուլբենկյան, հաճախած եմ, մինչև բակալորիա, և կացած եմ Զադեն նկարչության, մենք ունեինք դպրոցին, գողքին ունեինք նկարչության դպրոց, որ Ագաթե Միսարյան էր անունը, հաճախած եմ մինչև Բրովետասը, նախագրդարանես մինչև Բրովե։ Շուշանը դեռ մանկուց հետաքրքրվել է նկարչությամբ, ասում է, այդ ձիրքը ժառանգել է հորից։ Հայրս ինքը նկարչություն գներ, դուք էստեղ մենք ծակրություն գսենք, նկարչություն գներ, սինեմայի արմաներ կգծեր հայրս, այսինքն վերջը հարաճացուցած է և եղած է աշխատանոցի շատ թիրքով մեկը եղած է, որ այն ադել այդ շրջանին, Հալեբի մեջ այդ շրջանին երկու հայ միայն դպածոյի աշխատանոց ունեին, և ես հորմես շատ-շատ բաներ առած եմ, հորմես ալ առած եմ, բայց շատ հորմես առած եմ։ Մեր մոտ միությունները, գուսակցությունները իրենք են, որ բարդականություն կսկան սերեխաները տասի առակելու, լա դպրոցներս, լա ագումպեներս, լա եգեցական տասիարակություն կա, կարելի եղանցի չապ գճանան երեխաներուն դիպար անստավորություններ թուրստան, ծուստան ժողով ամայն աշխարին, ոչ թե միան Հալեբի մեջ։ Անոր համար միշտ Հալեբի ժողովուրդ եղած է, միշտ կիրթ ժողովուրդ։ Հայրենիք կորցրած և հրաշքով փրկված հայերը Հալեբում կարողացել են պահպանել իրենց ինքնությունը։ Ցեղասպանությունն որ եկած են, արդեն սոված, անգործ մարդիկ էին բոլորը, պարտիրոշ Հալեբի մեջ այսօր օրինակ իբր հայ քաղուտ շատ լավ դպավորում թողած ենք լա արաբ ժողովրդին Սիրիայի մեջ, լա բեդության մոտ,
Իմ մեծ հայրս օրինակ, իմ հայրս, մայրս կախտած են Ուրվայեն, սկիզբը եկած են Ռաբկա քաղաքը, մնացել են այդտեղ մի քանի դարիով, վերջը փոխադրված են Հալեբ։ Մեր դապաբերը արևմտյան Հայաստանին Ուրվայեն եկած են, իրեն ալբաբերը, իմ ալբաբերս, մայրս Գյուրինցի է, Գյուրինեն եկած է։ Իմ հայրս օրինակ եկած է արեստով, Սապիչ եղած է, մայրս դան մեջ ծերակորձներ հարսանեգան և այլն օժիտներ գպատրաստեր և անշուշտ բատվերներով։ 14 տարեկան են հայրս կորձի լծված է, երբ եկեր են հաղթական տեն են, կորձի լծված է և դատիկիս ծկած է, որ չաշխատի։ Մենք հալ եղած ենք արեստավորներ։ Ամը մեկը իր արեստ ունեցած է, լավ պայմաններով աշխատած ենք դարիներ ընթացքին։ Շատ հպարտ եմ, որ այդպիսի հայր ունեցած եմ, մեզի լավ դաստիարակած, 6 ծավակ ունեցած է, 3 տղա, 3 աղջիկ։ Հայրս ունեցած է 6 տղա ծավակ, 3 աղջիկ ծավակ, 9 ծավակ ունեցած եմ։ Ունեցած ենք մեր շրջապատը, ունեցած ենք մեր մտնոլորդը։ Հալեբ եղած է ցեղասպանության վերջ առաջին քաղաքը, որ սրտապած ընդունած է հայ ժողովրդին։ Արաբ ժողովուրդը այդ ժամանակ շատ լավ եղած են, ընդունած են, կորս դրամատրած են մեզի։ Փարիկներ շատ եղած են օրինակ հայ քաղաքին։ Մասամը շատ բաներով գբարդին այդ ժողովրդին։ Բոլորն էլ դրսևորվել են, կայացել, ճանաչում ձեռք բերել, ամեն մեկն էլ հարգվել է իր աշխատանքում։ Սիրիական միջավայրը բարենպաստ է եղել յուրաքանչյուրի համար։ Իրենց պայմանները ստիպած է, որպեսզի ուրիշ քաղաքներ երթան աշխատին, Թրամշահին, իրենք իրենց աբական շտկեն, հատ երեխաները իրենց ծնողներուն լավ նային, լավ ապրեցնեն, ամուսնանան, դուն դեղշինեն։ Գևորգն էլ շատ էր լինում այլ երկրներում, աշխատանքի լավ առաջարկները չէր մերժում, բայց միշտ վերադառնում էր Հալեբ։ Ասում է, մարդը անընդհատ կատարելագործվելու պահանջ ունի, դրան հասնելու լավագույն միջոցն էլ շփումն է այլ ազգերի հետ, այդ կերպ վերցնում ես լավը, իհարկե պահպանելով քոնը։ Մի անգամ խանութ հանդիպեցանք, և ինքը արդեն դեսած էր ինձի, հարցուցած էր, բայց այդ շրջանին ինքը յետպիտի ճամփորդեր։ Ճամփորդեց, 3 տարի վերջ եկավ և հիշեց, որ ես ժամանակին այդ խանութը մտած եմ։ Եվ հետաքրքրվեցավ, բան, աղջիկ տեսի եկան, այդ ծվորությունը մինչև հիմա գա Հալեբի մեջ։ Եկան և 1-2 անգամ միասին ելանք, որ տեսնենք, իրար չէինք տեսած, միայն մի անգամ խանութ մտած էի, քնումի համար իրեն խանութը, ադանգով նասիբ փախտ եղավ։ Եվ տուն կար և աշխատանք, նորաստեղծ ընտանիքը միայն վայելում էր կյանքը, յուրաքանչյուր օրը դարձնելով հիշարժան։ Մենք եղբայրներով ոսկերի չեղած ենք, մեր վարպետը եղած է մեր մեծ եղբայրը։ Բայց հետո Գևորգը փոխում է մասնագիտությունը։ Հրուշակեղենի աշխարհը հմայում է Գևորգին, այստեղ նույնպես կստեղծագործելու հսկայական տարածք, հաճախ ոսկերչական նրբությամբ։ Ամենևին էլ չի զղջում, որ տարիներ առաջ ոսկերչի մասնագիտությունը փոխարինել է հրուշակագործով։ Լավ մասնագիտություն չեք բերած, արդեն մի 30 տարի է գրեթե այս գործի մեջ եմ։ Որպես հրուշակագործ աշխատել է շատ երկրներում, հարստացրել գիտելիքներն ու ձեռք բերել փորձառություն։ Ես Անուշեղենի գործը լիբանանի մեջ եղած եմ, վերջը Հալեբի մեջ կարճ ժամանակ, ուրեմն մոտավորապես 16-17 տարի Քամիշտի քաղաքի մեջ այդ գործածած եմ։ Գևորգն ուներ իր Անուշեղենի խանութը։ Լավ խանութ էր, անվանի խանութ էր, հրճակավոր խանութ էր, լավ գործ ունեինք։ Այս պատերազմն առաջ ինչ որ գաբ էինք, արդեն խդրություն չի գար, բոլորս մեկ միջավայրի մեջ գաբ էինք, մեկ ընտանիքի վեր, բան չի գար, այսինքն այդ մտածելակերպը չի գար, որ խդրությունը լար աս ան, չի գա, ասի քրիստոն է, ասի հայ, ասի, ով է մեկը գմտնե, արաբին քով է քնում գնե, հայի քով են քնում գնե, բար սովորական բան է։
կյանքը աստծոյով կընթանար։ Լավ էինք, հանգիստ էինք, ամեն ինչ լավ էինք։ Բայց այս նոր տեսակի պատերազմը փոխեց ամեն ինչ։ Վերջի ամիսները, որ որոշեցինք այլևս դուրս գալ, վիճակը վատանալու սկսած էր, անընդհատ չերուսման համար միջոցներ չի գար, ցմերը բախ, չուր չունեինք, բան չունեինք, չուրը փողով կգնեինք, ասես ան նույնիսկ մեգը լոկնալու բանի պայմանները շատ դժվար եղավ։ Վերջը սկսավ ամեն ինչ թանկանալ, ուրերիկը մնաց աշխատավարձերը նույնը, քորձերը սկսան շատ գաղալ, դժվար պայմաններ եղավ։ Եթե որ արդեն 4 կոմը փակ էր, ճանապարհ չկար, ոչ կգնայինք Հալեբեր տալ, ոչ կգնայինք Դամասկոս տալ, ոչ կգնայինք դուրս չենք գնարել էլ, շրջապատված էր ամեն ահպեգիչներով, ասան որոշեցինք այլևս դուրս գալ։ Բայթումներ եղավ, սկսան արաբները շատնալ, ատկոցվող արաբները, ես ալ դուրս չէի ուզեր փանակ երթա, ուրեմն ասինք ազատենք։ Կրտսեր որդու Վարդանի զորակոչման տարիքներ։ Բարեբախտաբար մյուս երկու որդիները, Շիրազը գտնվում էր Դուբայում, իսկ Իշխանը Սաուդյան Արաբիայում։ Տեղի հայերը արդեն սկսել էին դուրս գալ։ Գևորգն իր մի քանի ընկերների հետ որոշում է գալ Հայաստան։ Միակ ջամփան, որ դուրս գալու, թուրքական սահմանը անցնել Փախստանից է, ոչ թե օրինական, որով օրինական չէին կնարելել, որը ամբողջ այդ սահմանները արդեն իսլամիստներով լեցուն էր, ահապեգիշներով, բաներով, չէինք, արդեն քրիստոնյա հայ դեսնեին, ուղղակի թանագիտակ դնելու էին, մորթելու էին, այս էր, վախի թողի մեջ էինք։ Այդպիսի խառը ժամանակներում միշտ հայտնվում են մարդիկ, ովքեր փորձում են օգուտներ քաղել ստեղծված իրավիճակից։ Սահմանն անցնելը գին ուներ, մի հոգու համար տալիս էին $1000։ Սահմանը անցնելու ժամանակ արդեն մութ էր։ Մենք մոտ մեր խումբը մոտավորապես 60 հոգի էինք։ Գային հայեր, գային ասորիներ, գային քուրդեր, գային արաբներ, որ բոլորը Թուրքիա գուզեին անցնել։ Սահմանին մութ էր, արդեն չէինք տեսնել, մենք ես ամուսինս եւ բզդիկ տղաս ցերքի բնած, զենքը երբ որ զարգին, ասինք ուրեմն մեզի փամը պիտի ըլլա։ Այդ փուշերում վրա որ ինգանք բան, շատ հոն շատ վախծա։ Թուրք զինվորներ եկան արին, մյուս կողմ անցուցին, Թուրքիայի կողմ, այդ ջաղերը որ կան փշոտ եւ այլն, ադոնց վրա արդեն ինգեր ենք, մենք արյունոտ եւ այլն, քիշերը մութ է, բան չենք տեսնա։ Ինքը տեսավ մենք թրքեր են արդեն գիտենք, մենք երբեք չենք խոսած, մենք Հալեբի մեջ երբեք թրքեր են չենք գործադատ, բայց երբ որ օրը պերավոր պետք ունեցանք այդ լեզվին, արդեն մեզ օգնեց շատ։ Մեր բայսակները բացվեցավ, երբ որ իրենց կողմը անցանք, տեսանք քրիստոնյա են մենք, որով բայսակ ունեի ես, մեջը Սուրբ Գիրքը թրված էր, ամուսինս վերջին վարգյանին անի սերկիս բայսակի մեջ թրավ, ասին թուգուր դեղնեք, երբ որ տեսան թրքեր են, ասինք մենք հայ ենք։ Հերջի մեքենաները թրին մեզի տարին, ուրեմն ոստիկանատուն, այդտեղ փագ էր, այդ փագի մեջը ցկեցին ժողովուրդը, մնացինք այդտեղ մինչև առավոտ, մեզի արին դարին ուրիշ տեղ այս անգամ, այդտեղ էլ մնացինք, մի օր գիշեր, անոթի ծարավ, ուրեմն երկրորդ օրը առավոտ մեզի ոչխարի նման ավակեցին, մեքենաները լեցուցին, դարին օվերի նման փամ մներ երևի, մեր պասպորներ արին, ուրեմն, մեզի ներս կանչեցին, մենք հայ են գսելով, ուրեմն մեր գրուպի մեջ միան մենք 4-նից էինք հայ։ Իրենք շատ բաներ առաջարկեցին մեզի, որ մնանք այդտեղ, մեզի քորձ ապահովելու են, մեզի դուն ապահովելու են, փող դրամատրելու են բանկերու միջոցով եւ այլն, այսինքն երևի մեր սև աչքերուն չէ, երևի գիտեն արդեն, որ մենք արեստավոր մարդիկ ենք, մասնակցություններ ունենք զանազան թևի, բայց մենք անշուշտ մերժում էր, մեր գոմը մերժում էր։ Մեր նպատակը բայց ինչ էր արդեն, որ վերջանանք ամեն ինչ, ուղղակի մեքենան ստինք, գնանք Ջորջիա, Ջորջիայի ջամփով անցնենք Հայաստան։ Երրորդ ոդիսականը կարծես թե 1915 թվականի կրկնություններ։ Միայն ուշ շատ ես, ասենք արցունքներս իջավ,
շատ-շատ աստվեցա, երբ որ աստիճաններեն ելանք եւ այդ նստարաններուն տեսա, որ բոլոր փախստականները այդ կոց օթոյին մեջ, ավտոյին մեջ նստած, ասանք նայեցա ամեն մեկուն վիճակը, ճիշտ իմ տադիկիս պատմած պատմությունը 100 տարի վերջ արդեն մեր հետ գտնվեցավ։ Արդեն ասի երկրորդ ցեղասպանություն կհամարվի։ Այս անգամ հայերը գոնե գաղթելու հասցե ունեն բոլոր հայերի տունը՝ Հայաստան։ Հիմա որ հոսկաբրինք անշուշտ ժամանակի ընթացքին կնդելանանք այստեղի կյանքին, սովորության, պիտի հարմարվիս կիչմին, որովհետև մեր աբրազ միջավայր, ուրիս միջավայր է, խոս ուրիս միջավայր է, կամաց-կամաց մարդ փոխվելու է կյանքը շարունակելու համար, ոչ թե փոխվելու է, վատ բան չէ փոխվելու, որովհետև լավ բանի համար փոխվելու ես։ Հարմարվելով հայաստանի անպայմաններին, Գևորգն ու տղաները փորձում են իրենց աշխատանքով զբաղվել նաև այստեղ։ Երկու տարի է արդեն զբաղվում էի անպայմաններով ես գործով, մինչև բավական մարդկանց ծանոթացանք, ասան, հիմա արդեն ես խանութը փանալու եղավ մոտավորապես մեկ ամիս։ Տերյան 89 հասցեում արդեն գործում է Գևորգի քաղցրավենիքի խանութը։ Տեղում պատրաստում է, տեղում էլ վաճառում։ Ինչքան աշխատանք տանես, պատկան արդեն կուտա, ամեն գործ, ամեն գործ այդպես է։ Եթե որ չի ձուլանաս գործիդ մեջ, գործի դերևը լաս, լաս աշխատաս է, անպայման հաջողության բանալին գտնել ես։ Հույս ունի, որ տեղացիները կսիրեն իր քաղցրավենիքները։ Սկզբում պարտադիր հյուրասիրում է, ասում է առանց համտեսելու ոչ մեկն այստեղից դուրս չի գալիս։ Շրջապատը լավ մարդկանց տեսում է, երևանցիներով, հայաստանցիներով, մինչև այսօր որ հետ որ ծանոթացա, եղան արդեն մտերիմ հարազատներ, լավ բարեկամներ։ Ես չեմ խառնվի, դնային շատ աղվոր բաներ գնեմ, բայց իր հետ գապ չունիմ, իր չապերուն, իր խանութի ինքը գիտե արդեն։ Շուշանն էլ ձեռքի աշխատանքներ է անում, պատրաստի իրեր երբեք չի գնել տունը զարդարելու համար, տան յուրաքանչյուր անկյունը և նույնիսկ ամենանհավանական իրերը զարդարված են նրա երևակայությամբ ու ձեռքերով։ Սիրիայում ամեն տարի մասնակցում էր ցուցահանդես վաճառքի։ Այս գործերը բոլոր որ դունս կզարդարեմ իմ գործերս է, կսիրեմ դունս զարդարել բոլոր իմ ծերային աշխատանքներով։ Հիմա արդեն մտածում է անձնական ցուցահանդես ունենալու մասին։ Իսկ ամենաշատ սիրած աշխատանքներից մեկը այս տապլոնն է, որովհետև հայկական դարերով վրաց է։ Գևորգն ասում է, որ տղաները Հայաստանը շատ սիրեցին ու հավելում, որ երիտասարդների համար նոր միջավայրին ու պայմաններին հարմարվելն ավելի հեշտ է։ Սիրում են, իրենք այստեղի մտնոլորտը սիրում են, այսինքն հարմարվել են, չեն էլ ուզում օրինակ սիրիավոր նույնիսկ ամեն ինչ խաղաղի բան չեն ուզել եդերտալ, ուզեն ոսաբրիլ, մեզ դղաս նշանված է, դեղացի Հայաստանցի աղջիկա հետ, մոդորեն ամուստանալու է։ Մեծ որդին Շիրազը արդեն մի քանի տարի է աշխատում է Դուբայում, բայց արձակուրդներն անցկացնում է Երևանում։ Իրենք ինտերնետով ծանոթացած էին, Շիրազը և Հասմիկը ինտերնետով դա, և հոս եկանք արդեն իրենց մադանի տրինք։
շատ լավ հարսնցու ունիմ, շատ անուշի, ընդանիքնին լավ, աստված ինձ չեմ գիտեր, շատ կսիրե, որ այդպիսի ընդանիք մեր թեմ հանեց։ Երկրորդ տղաս իշխանը էլեկտրիկ ուսանազը, բգայական ունի, բայց իր մասնագետությամբ այստեղ քորտ չի կդանգիրեն, կճանանք թեր մինչև այսօր, հիմա իմ հետս քորձի մեջ է, մինչև որ այլս նա ինգիրեն մասնագետությամբ քորձը կտնենք։ Կրտսեր որդին Վարդանը Սիրիայում չհասցրեց ուսանել։ Պատերազմի արդյոք հոս եկանք, չի գրծա շարունակել, ադանք որ ճամպա կդանք հազիվ Հայաստան հասան։ Այժմ Վարդանը նույնպես օգնում է հորը։ Հիմա բաբայն հետ աշխատին, խմորը ես կշաղեմ երբեմն։ Վարդանը մտածում է շարունակել ուսումը, բայց նաև հետաքրքրված է կիթառով։ Միտք ունիմ կիթառի դասեր առնել, որ գիտար սորին նվակե։ Հայաստանին լավ երգիր չենք գտնելու, վերջը նշանապան մգա հայ ժողովրդի համար, որ օդարը մեզի երբեք օգտակար չդառնալու, որև մեկտեղ որ ապրինք, պետք է մտածեն մարդիկ այստեղ ապրելու, այստեղ զորանալու, զորացնելու, միասին փամ մնելու։ Գևորգն ասում է, այսքանից հետո սիրիահայերը մտածում են վերադառնալ միայն եղածն ու չեղածը վաճառելու համար։ Այդ գումարով այստեղ շատ բան կարող են անել, վերջը դառնալով երկրի համար։ Սիրիալ մեզ համար հայրենիք է, որովհետև կյանքենիս որ անցած ենք, քիչ բան չէ, 57 տարի մեկ երկրի մեջ ապրիս, վերջը դուրս գաս։ Բարեկամների մի մասը դժբախտաբար արդեն մեկնել է այլ երկրներ։ Ոչ մի տեղ էլ հեշտ չի, ամեն տեղ էլ կա և լավը, և վատը, բայց պետք է լավը նկատել ու լավատես լինել, ասում է Գևորգը։ Ցանկությունս որ բոլոր քաղաքտողները, պատերազմի փախողները, որ եկած են Հայաստան, մնան այստեղ, դուրս չեն, զորանանք այստեղ, շադանանք։ Երանի բոլորը ետ դառնանք։